Եվրոպական մի շարք երկրներում, այդ թվում հատ օրինակ Իտալիայի օրինակը բերեմ, համալսարանները ունեն ճաշարաններ, որոնք ենթարկվում են պետական վերահսկողության եւ սննդակարգը կազմվում է համապատասխան մասնագետի կողմից։ Եվ քանի որ սրանք սուբսիդավորվող ճաշարաններ են, ուսանողին հնարավորություն է տրվում համալսարանի ճաշարանում շատ էժան գնով ձեռք բերել սնունդ, որը օրինակի համար ֆաստֆուդից 2 կամ 3 անգամ ավելի էժան է։ Բնականաբար ուսանողը չի կարող իրեն ամեն օր թույլ տալ գնալ եւ օգտվել նմանատիպ ուրեմն հանային սննդի կետերից։ Ամբողջ ասածիս էությունը կանում է նրանում, որ շատ կարևոր է պետական քաղաքականությունը, որը որ դու վարում ես այդ ուղությամբ։ Հիմա ձեզնից քանիսն է տեսել, որ մեր ուսանողները սնվեն օրինակի համար համալսարանի ճաշարաններում։